To the camera, please. I can say that we have reached already our general goal, and it is really free, transparent and democratic elections, and democracy, it's our general goal to reach, and I think we have already reached that goal, and our general goal for future is to strengthen institutionally Armenian democracy. But what is your plan after election? After election, to see how our people voted, and after that, to decide about the future. And when you see in office, кого вы считаете главным политическим оппонентом, и как вы относитесь к разговорам о том, что вот ваша абсолютная такая вот победа, которую ожидают жители Армении, это угроза демократии в будущем? Ну вот вы уже ответили на этот вопрос, потому что вы сказали ваша абсолютная победа, которые о которой говорят ваши сторонники. Вы сказали жители Армении. Ну вот. Суть демократии именно в этом, что именно жители, то есть избиратели, решают того, кто должен быть у власти, или кто должен быть в парламенте, а кто не должен быть в парламенте. Я думаю, что вот в результате выборов мы узнаем, кто главный политический оппонент правительства партии. А как вы прокомментируете арест Кочаряна накануне выборов? Я не буду комментировать арест Кочаряна, потому что этот процесс, это уголовное дело началось давно, и это никак, конечно же, не связано с выбором. Этот процесс началось, если не ошибаюсь, 5 месяцев тому назад, и это просто расследование продолжается. Հաշվում են ուրիշ դաշնքի կամ ուրիշ
Մարս պետերին ներգրավել է ռեյտինգային տեխնատուներից։ Բայց նորություն ան դա, ասենք, գիտեք, խոսակցության տեղի կարող է տալ, մենք պետք է նայ գորեն քարտերի ու մարս պետերին տեխնատուի չի արկել։ Չի արկել նորեն քեզ մարս պետերի մարս պետերի պատգամավորի տեխնատու եւ չի եւ սահմանում է թե ինչպես պետք է անցնի մարս պետերի։ Կարո՞ղ բաժինը նաեւ այսպես հանրության շրջանում ձեզ էլ վստահ են, այդ հարցը տվել են ինչու սարսափելի նկատմամբ քաղաքական ողջի առողջության եւ այլն։ Թույլ տվեք մեկ փաստաբանել ազգային ժողովում դիմայս ամսին կարծեմ ասացի որ գործարանները ճամփորդներով փողեր են տարել Սերժ Սարգսյանին ընդհան խնդրեմ ասացեք թե ինչ չասեմ ես մի քիչ այդպես չասեմ ինչու քաղաքական գործ չարուցվեց դե գիտեք դա եւս մեկ ապացույց է որ քաղաքական մարմինները գործում են ոչ թե ըստ իմ հակառակությունների այլ գործում են ըստ իրենց ձեռքի տակ եղած փաստական Անբաժինյան, բայց այդ ձայնագրության մեջ ԱԱՑ տնօրենն ասում է դատավորին ինչ պետք է ասենք, սա արդեն իսկ ճնշում չէ դատավորի նկատմամբ, ինչ է նշանակում դատավորին ինչ պետք է ասենք։ Ուրեմն, տեսեք, եթե դա իշխանության կողմից կազմակերպված օպերացիա է, այդ օրը ազգային անվտանգության ծառայության տնօրենը Շվեյցարիայում չէր լինի, վարչապետը Սանկտ Պետերբուրգում չէր։ Մենք ընդհանրապես այդ պատասխանատվության մեջ ներքաշվել ենք ուրիշների կողմից։ Եվ ես այդ թեմայի վերաբերյալ ազգային ժողովում մանրամասն պարզաբանումներ տվել եմ եւ երբ որ այս վերջին գաղտնանսումը հրապարակվեց դուք տեսաք որ իմ ազգային ժողովի անդամից պատմածի մեջ նախ այդ ամբողջը հաստատեց այս ցայնացումը ամենակարևոր բանը որ այս նոր գաղտնանսումը հաստատվեց որ ես Սանկտ Պետերբուրգում եմ իմացել այդ կալանքի process-ների մասին որտեղ ազգային անվտանգության ծառայության տնօրենը զանգում է ինձ ասում է որ կալանքի են տանում խաչատրում են ես էլ ասում եմ երբ ասենք ես տեղյակ չեմ դրանից առաջին անգամ տեղեկանում եմ դրանից ինչ վերաբերվում է խոսակցությանը ելնի եմ ասում հերրախոսային խոսակցությունը հերրախոսային խոսակցություն է եւ հերրախոսային խոսակցության մեջ պարտադիր չի որ ազգային անվտանգության ծառայության տնօրենը վարչապետը կամ հատուկ քնչական ծառայություն ծառայության պետը ասի բանի ասենք քրեական դատավարության օրենսգրքի ասենք 7-րդ հոդվածի Ա կետի 4 պարբերության համաձայն եւ սահմանադրության 8-րդ կետի, չգիտեմ, 5-րդ նախադասության համաձայն ես կասեմ SSSS։ Եթե եղել է դատական, ես դա չեմ հետացրել։ Ես երբ որ վարչապետ եմ ընտրվել, ես ինքս եմ հայտարարել, որ անընդհատ դատական համակարգը տարբեր մեսեջներ են գալիս, թե ես ինչ անենք, այն ինչ անենք, մենք էլ ասել ենք ինչ ուզում ենք արենք։ Եվ այդ զանգի ընթացքում, հեռախոսած զանգի ընթացքում ես շատ կոշտ տոնով ազգային անվտանգության ծառայության տնօրենին ասել եմ, ինչ անշանակում դատավորը վախենում է։ Ինչ անշանակում, որ աշխարի տարբեր ծայրերից դատավորին մեսեջ է գնում, ասում, չեք կարողանում դատավորի անկախությունը ապահովեք։ Դա ձեր գործն է, գնացեք, ինչպես ուզում եք, դատավորի անկախությունը ապահովեք։ Եվ ենթադրում եմ, որ ազգային անվտանգության ծառայության տնօրենը հենց այս հանձնարարությունը, երբ որ դատավորը չէ, դատական համակարգից, դա կարող է լինի հորոխոր տղան, չգիտեմ, մանկության ընկերը, որ ասում է՝ «Վայ, վախենում եմ»։ Ինչ նշանակում դատավորը վախենում է։ Դա ազգային անվտանգության ծառայության տնօրենն է, պետք ինչ պետք է ասի։ Ասի դու իրավունք ինչ ո՞նց է շարունակ հայտարարել։ Այդ տնօրենը պետք է ասի դատավորին անկախ երիտասարդ։ Ոչ, երբ որ դատական համակարգը զանգում ասում է, «Վայ, գիտեք ինչ ազգային անվտանգության ծառայության տնօրեն, ես վախենում եմ»։ Ինչ նշանակում դատավորը զանգի ասի, «Ես վախենում եմ»։ Հենց այդ խոսակցությունը հողում տալով է քոչարյանն ասել, որ դուք եք նշանակել իրեն մեղավոր, Կներեք, ես ձեզ մի առաջարկություն եմ անում։ Եկեք 2008 թվականից հետո ամբողջ մամուլը, այս ներկա բոլոր լրատվամիջոցները մոնիտորինգ անում։ Եվ տեսնենք, թե քանի կիլոմետր հոդված ագրվել Ռոբերտ Քոչարյանի մեղավորության մասին։ Դուք եք նշանակել Ռոբերտ Քոչարյանի դուք։ Պարոն Փաշինյան, ինչու ամիսին շարունակ մեջբերմանը պատասխանել։ Պարոն Փաշինյան, ինչու ամիսին շարունակ հնարավոր չէ գտել։ What are the challenges for your party?
Назад, назад. Я мне тоже пишу. And then how you can create jobs and the We have already created and we have been creating workplaces and I think economic revolution is coming. Բարո, բայց Պետերբուրգում ինչ եք խոսել ԱՊԿ-ի մասով։ Աղքատության մակարդակը բոլորս գիտենք ինչ աշխանի, այն մարդիկ ձեզ են սպասում ձեր։ Այն նախընտրական ծրագրում հստակ ընդգծված է, որ մենք պետք է ծայրեղ աղքատ միկրոֆոնի շիսը դավարձ առաջիկա 5 տարիների արմատքելն անենք, հաղթարենք ծայրահեղ աղքատությունը եւ մենք արդեն 19 թվականի բյուջեով դրա ուղղված շատ կոնկրետ եւ նշանակալի քայլ ենք կատարել։ Նաև աղքատության Պարոն վարչապետ Լուկաշենկոյի հետ ինչ եք խոսել Պետերբուրգում։ Պարզաբանումներ պահանջվեցին, ինչպես դուք եք ասում մի քանի առաջ։ Ասում են միջև տարեվերջ պետք է նշանակվի հատկնոր կապացնեն։ Լուկաշենկոն շարունակում է հայտարարել, որ Բելարուսի ներկայացուցիչն է նշանակվելու։ Դուք համաձայնություն տվեք Բելարուսի ներկայացուցիչ։ Կոնկրետ հապտի թեմայով։ Ոչ մի որոշման չան, բայց Բելարուսի կողմից հայտարարել է, որ Բելարուսը դա իրենց թեկնածուն է։ Որտեղ է կանչում։ Ընդհանուր քննարկումներ ենք ասում որոշում ենք ասում ինչ է խաղը։ Ուրեմն ՀԱՊԿ-ում որոշումները կայացում ենք կոնսենսուսով։ Եվ նախ ՀԱՊԿ-ի ՅԱՏՄ-ը տնտեսական բարձրագույն խորհրդի միջոցով ՀԱՊԿ-ի դիսկերի չունեց է։ Եվ դրանով ամենը Բարոշին Հայաստանը Մերմնա Երազորաբյանի խոսքերը գտա, ասում է մարտպետի մակարդակով ներքին հանձնարարական է եղել համայնքապետերին հնարավորինս շատ քվե ապահովել իր քայլը դաշնակիցների համար։ Ուրեմն ես իմ բոլոր մարզային հանդիպումներում ամբիոնից դիմելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ասել եմ, որ նրանց որևէ մեկը չի կարող ասել, թե իրենք ու մոգին քվեարկի, ասել բառից ձեզ հայտնի իմաստով, եւ դրանով ամեն ինչ հասկացի։ Պարոն Պարսինյան, ձեզ ուղղված ներդրանքներից միգուցե ոչ հա հիմնավոր Ղարաբաղի հարցով ձեզ ինչ ասես, ասացի, եւ այլն պետական դավաճանություն եւ այլն։ Պետական դավաճանության ազգային անվտանգության ծառայությունը ուզում է ներողություն ազգային անվտանգության ծառայությունը ուզում է բացահայտել պետական դավաճանությունը, ինչի՞ չէ, պետական դավաճանությունը ཐակվել է պետական դավաճանություն, ինչի՞։ Հիմա եթե ձեր ասածով հիմա ոչ թե մեզ են մեղադրում, այլ մենք ենք մեղադրում պետական դավաճանության մեջ, որտեղ որ եթե, այսինքն եթե պետական դավաճանությունը ཐակվել է պետական դավաճանություն, ինչի՞, բայց եթե մեկ պետական դավաճանության փաստը ཐակվում է, նա առնվազն պետական դավաճանության նպաստող, աջակցող, օժանդակող մեկ։ Հետևաբար նրանք, ովքեր մեզ մեղադրում են պետական դավաճանության մեջ, դրանք պետական դավաճաններ են, որովհետև չեն գնում ազգային անվտանգության ծուսում, կամ թող ասուլիս հրավիրեն մանրամասներ հրավիրեցին, բայց ապացույցների մասին չխոսեցին։ Խոսեցին, բա պետական դավաճանություն, չի պետական դավաճանության մանրամասներ ཐակվելը։ Բանդրություններից առաջ թող մարդկանց ներկայացնեն այդ պետական դավաճանությունը, որ մարդիկ իմանան ինչպես բարվել է սիտուացիան։ Ապա խորհրդարանին հարաբերական կուսակցություն ինչ-որ բանով պետք է Մի քանի ամիս շարունակ ինչի հնարավոր չի բացահայտել, ակնհայտ լսողներին, եթե ճնշում սեպտեմբերին ա եղել, մի քանի ամիս շարունակ այս հերախոսով հասարակ հերախոսով զրույցի բարձր բանակցարներ չէ, որ հատուկ կապեր կապի դեպքում Սանկտ Պետերբուրգի մետաղում կապ, բայց հասարակ հերախոսով ջանքն աստատով ի՞նչ կա։ Բան բաժին։ Հայտնաբերման մասով ի՞նչ կասեք։ Այդ տնօրենն ասում է չեն կարողան հետքերը գտնել, շուտանակը հայտնի է, բայց հետքերը չկան։ Բան բաժին, եթե առաջարկի։ Ես ունեմ, այս առաջարկին Բելարուսի Բելարուսի ներկայացուցիչ Հայաստանը կտայի համաձայնությունը, որ նա նշանակվի։ Հայաստանը ուտի որոշումն ասել է, եւ ես ասել եմ, որ գլխավոր քարտուղարի պաշտոնը այդ ամենակարևոր հարցը չի, որովհետեւ այսպես թե այնպես Հայաստանի ժամկետը պիտի սպառվի։ Ենթադրենք հիմա ասենք Խաչատուրը այս պահին է 19 թվականի 20 թվականին էլ Խաչատուրը չի, ասենք դա է պրոբլեմ, դա չի պրոբլեմ, շատ ավելի լուրջ պրոբլեմներ կան, եւ այդ լուրջ պրոբլեմները շատ լուրջ ձևով քննարկվում են, եւ ՅԱՏՄ
տնտեսական խորհրդի վերջին նիստում են շատ լուրջ ձևով քննարկվեցին։ Ռուսաստանի քննադատությունները թե ձեր հայտարարություններից ոչ հայտարարություններ չտեմ ունեմ, դրանից հետո ներդրողներ չեն գալիս Հայաստանի եւ այլն ընտրություններից հետո վախատեսումներ կա, ներդրողներ կգան, ներդրողները գալիս ներդրողները գալիս են եւ կգտնակ Ես ուզում եմ նա փոքր։